Չզարմանաք, պատրաստելու եմ տապակած պաղպաղակ։ Մի փոքր մանրացնում եմ եգիպտացորենի փաթիլները։ Ավելացնում եմ դարչին, մի գդալ շաքարավազ։ Մի փոքր մանրացնում ենք։ Մի թեթև հարում եմ ձվի սպիտակուցը։ Պաղպաղակից մեծ գունդ եմ հանում։ Պաղպաղակի գունդը թաթախում ենք եգիպտացորենի փաթիլների փշրանքի մեջ։ Հետո թաթախում եմ ձվի սպիտակուցի մեջ։ Ձվի սպիտակուցը սոսնձի դեր է նաև կատարելու։ Եվ կրկին թաթախում եմ փաթիլների մեջ։ Եվ շատ արագ դնում ենք սառցարան, մինչ մյուսները կպատրաստենք։ Բուսայուղը արդեն լավ եռման է, հիմա պաղպաղակը պետք է տապակեմ։ Գնացինք։ Վերջ, հենց եգիպտացորենի փաթիլները կարմրում են, պաղպաղակը պատրաստ է։ Պետք է մատուցել։ Սեղմեք լայքի կոճակը, սրտիկեք ինձ, ուղարկեք այս բաղադրատոմսը տարօրինակ ուտեստներ սիրող ձեր ընկերոջը։ Իսկ ես գոհ եմ ինձանից։ Կտրեմ, ասեմ գոհ եմ, թե ոչ։